Դեկտեմբերի 18-ին Գեղարքունիքի մարզպետարանի նիստերի դահլիճում կայացավ Գեղարքունիքի մարզի խորհրդի տարեվերջյան նիստը, որը վարեց Գեղարքունիքի մարզի խորհրդի նախագահ Գեղարքունիքի մարզպետ Կնել Սանոսյանը։ Մինչօրակարգային հարցերին անցնելը մարզպետը մարզխորհրդի անդամներին ներկայացրեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության նորանշանակ պետին, Գեղարքունիք ջրօգտագործողների ընկերության նորանշանակ տնօրենին, Լճաբ Գեղարքունիք Վանևան համայնքների նորընտիր ղեկավարներին։ Անդրադառնալով 2019 թվականի տեղական բյուջեների սեփական եկամուտների հավաքագրման արդյունքներին, նշվեց, որ 2019 թվականի դեկտեմբերի 13-ի դրությամբ համայնքների տեղական բյուջեների սեփական եկամուտները հավաքագրվել են 88.1%-ով, ինչը նախորդ տարվա նույն ժամանակամիջոցի համեմատ ավելին է 8.4%-ով։ Ըստ տարածաշրջանի վերլուծության մարզի միջինից ցածր ցուցանիշներին ապահովել արտենիսի տարածաշրջանը 82.5% և գավառի տարածաշրջանի 79.1%։ Չնայած այն հանգամանքին, որ տարածաշրջանները ապահովել են ցածր կատարողականներ, այնուամենայնիվ ունենք նաև բարձր կատարողականներ ապահովված համայնքներ։ Մարզի 57 համայնքներից միջինից ցածր ցուցանիշներ ապահովված համայնքների թիվը կազմում է 27 համայնք, կամ ցածր տոկոս ապահովված համայնքների տեսակարգեշերը ընդհանրի մեջ կազմում է 37.4%։ Այգենի գործընկերներ, մարզում 100%-ից բարձր ցուցանիշներ ապահովել են թվով ընդամենը 5 համայնք, կամ 15.7%։ Անդրադառնալով զեկուցմանը մարզպետ Կնել Սանոսյանը հույս հայտնեց, որ մինչև տարեվերջ սեփական եկամուտների հավաքագրման գործում թերացած համայնքները կկարողանան շտկել իրավիճակը և ապահովել բավարար արդյունքներ։ Օրակարգային երկրորդ հարցը վերաբերում էր մարզում իրականացված սուբվենցիոն ծրագրերի արդյունքներին։ 2019 թվականին մարզի համայնքների կողմից ներկայացվել են 103 սուբվենցիոն ծրագրեր, որոնք արժանացել են միջկերպարտական հանրաշահի հավանությանը։ Ողորմման ցանցերի կառուցում 17 ծրագիր, մանկապարտեզի հիմնանորոգ 8 ծրագիր, ներհամայնքային փողոցների ասֆալտապատում և մայթերի նորոգում 36 ծրագիր, մանկապարտեզների կառուցում 2 ծրագիր, մշակույթի տների հիմնանորոգում 2, մշակույթի տների կառուցում 1, արտաքին լուսավորության ցանցի կառուցում 13, արտաքին գազատարի կառուցում 2, խմելու ջրատարի հիմնանորոգում և կառուցում 13, բազմամենակարան շենքերի հիմնանորոգում 2, հանդիսությունների սրահի հիմնանորոգում 3, ուրակների և խաղարապարակների կառուցում 4, վարչական շենքերի և թանգարանների վերակառուցում 2 և շատրվանային համակարգի կառուցում 1 ծրագիր։ 103 ծրագրերից այսօրվա դրությամբ մեր ուսումնասիրություն են կատարել, ավարտվել են 82 ծրագիր, 21 ծրագիր տարբեր պատճառներով չեն ավարտվել և չեն ավարտվել մինչև տարեվերջ։ Մարզպետը մարզի խորհրդի անդամներին հորդորեց զբաղվել 2020 թվականին նախատեսվող սուբվենցիոն նոր ծրագրերի իրականացման հետ կապված նախապատրաստական աշխատանքներով, համայնքներում բացառել ցանկացած ապօրինի շինարարություն և առանց համապատասխան փաստաթղթերի թույլ չտալ որևէ կառուցապատում։ Կնել Սանոսյանը խոսեց նաև 2019 թվականին մարզում գրանցված ձեռքբերումների մասին։ Ես ուզում եմ արձանագրել, որ տարին բավական հաջողված էր մեր մարզի համար, գրեթե բոլոր բնակավայրերում, և ուզում եմ արդեն 1000-ից ավելի իրար հետ աշխատում ենք, շնորհակալություն հայտնել մեր նախ մեր ուժային կառույցներին, ԵԱՊԱ համակարգին, ոչ մի մարզում այսպիսի լավ հարաբերություններ գործընկերային մարդկային չկա, և դրա արդյունքում է, որ մեր շատ գործը շատ լավ ենք։ Ընդհանուր առմամբ 19 թվականին մարզում իրականացվել է 10 միլիարդ 228 միլիոն դրամի աշխատանք, որը աննախադեպ մեծ է, բայց որ համակարգված աշխատենք, հաջորդ տարի անպայման գերազանցենք այդ թիվը։ Բոլորից ուրախ ամանորեն մաղթում ձեր ընտանիքներին հաջողություն, երջանկություն, ձեր աշխատակազմներին, ձեր անձնակազմներին, ձեր համայնքներին։ Հույս ունեմ, որ առողջ երջանիկ սկսենք հաջորդ տարին լավ տեմպով նորից այդ սկզնական փուլն անցնենք, որպեսզի կարողանանք շատ ծրագրեր իրականացնենք։ 2019 թվականի սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը Գեղարքունիքի մարզում անցկացված զորահավաքային միջոցառումներին ակտիվորեն մասնակցելու և զորահավաքային ռեսուրսների հավաքագրումն արդյունավետ կազմակերպելու համար Գեղարքունիքի մարզի Գավառ, Գանձակ, Վաղաշեն, Ակունք, Ծովակ համայնքները, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի ուժային կառույցների, դատական համակարգի, մի շարք համայնքների և
Գեղարքունիքի մարզպետարանի որոշ ստորաբաժանումների թվով 34 ղեկավարներ խրախուսվեցին պաշտպանության նախարարության եւ Գեղարքունիքի մարզպետի շնորհակալագրերով։ Գեղարքունիքի մարզպետարանի գլխավոր քարտուղար Սևակ Խղղացյանը, մարզպետարանի քարտուղարության պետ Ֆերգին Ղուկասյանը եւ մարզպետարանի զորահավաքային բաժնի պետ Տիգրան Հակոբյանը մարզպետարանում աշխատանքները լավագույնս կազմակերպելու համար խրախուսվեցին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության շնորհակալագրերով։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։